Գարնի Crystalline Համով ջուր պատմական աղբյուրից։ Որոշում կայացրեցին հեռացնել, հա, Երևանի տնտեսային պետական տնտեսագիտական համալսարանից, այնտեղ մի հատ ռեկտոր կար կարող որ հայտնի գրագող էր, եւ բոլորը զարմացած էին, թե այդ ուղեղի տեր Տիկինը ոնց կարող էր դոկտոր դառնալ, հետո զրկեցին այդ դոկտորի կոչումից, թե այդպես է։ Ուրեմն պատմությունը հետեւյալն է եղել, բարձրագույն որակավորման կոմիտեն զրկել է նրան դոկտորի աշճանից գրագողության պատճառաբանությամբ։ Ես ուրիշ բան էլ եմ պարզում, որ նրա տեխնատուրական ատենախոսության ու դոկտորական ատենախոսության թեմաները գրեթե նույնն են։ Հələ հիմա ինքին ժամանակ է տվել, ես հիմա դրանով ավելի երկար կզբաղվեմ, էլ այսինքն մի հատ այդ երկու դիսերտացիաները որ կարդամ, պարզ կլինի, ինքը մենակ ուրիշից է գրագողություն արել, թե նաև ինքը իրանից, որովհետև չի բացառում, որ նույն ատենախոսությունը դրածել է նաև որպես դոկտորական պաշտոն։ Այդ ելը կպարզվի հետագայում, թեմաները ամենայն դեպս գրեթե նույնն են։ Ուրեմն իր ամբողջ համասանական կրթությունից սկսած ինքը կոռուպցիայի շահառու է, որովհետև ընդունվել սովորել ասպիրանտուրայ, սովորել պաշտպանել դոկտորական տեխնատուրական մի համասանում, որտեղ աշխատում են իր ծնողները, եւ հայրը եւ մայրը, ընդ որում հենց այն ամբիոնում, որտեղ դասավանդում է, միշտ դասավանդել է իր մայրը, այն էլ ոչ թե որպես դες գիտնական, ես միշտ դրանց գիտնական ելելու մասի ոչ մեկ տեղյակ չի, ոչ դրան գիտական շրջանակներում են հայտնի հեղինակություններ, ոչ փորձը, մի օր լսել եք միտեղ ասենք մասնագիտական մի հատ ելույթ ունենալ կամ մի հատ Թադևոսյանի, Զոյա Թադևոսյանից կամ Դիանա Գալոյանից մի հատ մեջբերում անեն կամ հրավիրեն ենթադրենք մի քննարկման ժամանակ, ասենք գիտեք ինչ, այս մարդիկ արտաքին առևտրի կամ միջազգային հարաբերությունների մասնագետ են, մի հատ իրանց կարծիքի ինչ որ միտեղի լսել են։ Այդ փակ համասանի միջավայրից դուրս չեկած իրանք իրանց գովելով իրանք այս կարիերան իրանք ստեղծել են, ու լինելով Զոյա Թադևոսյանը յարքի ընդդիմադիր գործիչ, ես ինա ինձ էլ է դաս տվել, այն ժամանակ ուղղակի ինքը շատ ուժեղ բան է, հակալևոնական էր, իմիջիայլոց ասեմ դեր, ես որ ուսանող եմ, ինքը հայատյացա, ինքը Վազգեն Մանուկյանի թունդ ջատագով էր, քննադատում է Լևոն Տեր-Պետրոսյանի դասախոսության ժամերը, նրա ես նրանից ինձ առանձնապես լուրջ գիտելիքներ չենք ստացել, որովհետև գալիս էր քաղաքական ելույթներ ունենում դասի ժամանակ, գիտում էր, այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանին էր քննադատում, Վազգեն Մանուկյանին էր պաշտպանում, հետո դարը հենց հիմա կարկառուն հակ, ու ինքը լինելով կարկառուն ընդդիմադիր գործի ինչ իր աղջիկը հանրապետական կուսակցության կողմից ռեկտոր նշանակված Կոյրուն Աթոյանի ժամանակ այդ նույն Դիանա Գալոյան եղել է միջազգային հարաբերությունների ամբիոնի վարիչ, այսինքն հնարավորություն է եղել, որ իրանք նույնիսկ կարիերա այդ իր ամբողջ գիտական աշխանումները տեխնատուրական չգիտեմ ինչ եղել է հենց նախկին իշխանությունների օրոք, նախկին իշխանությունների օրոք ոչ օրինական պարզումա ձևերով դան գիտական կարիերա են ստեղծում, համասանում ակադեմիական բարձր պաշտոններ են ստանում, բայց երբ որ իրենք ապօրինաբար հայտնվում են իշխանության ղեկին, այն աստիճան են բուհը քաղաքականացնում, որ իրենց քաղաքական այլախոհին ուղղակի հեռացնում են համասանից, այն էլ ում ես ավելորդ համեստությունը մի կողմ դրած, եթե այդ համասանում կա մի 20-30 դասախոս, որի վրա այդ համասանը է գոշում, դա հաստատ դրանից մեկ Էդգար Ղազարյանն է, ես դա նորից եմ ասում, համեստությունս մի կողմ դրած եմ ասում, ես այդ համասանի մասնաճյուղից Երեկնաձորի մասնաճյուղի հիմնադիր տնօրենն եմ, իմիջիայլոց այդ մասնաճյուղն էլ այս տարի փակեցին, այդ Դիանա Գալոյանը կյանքում էլ այդ մասնաճյուղ չի մտել, բույի ռեկտորը մասնաճյուղ չի մնացել, մասնաճյուղ փակելու որոշումը կայացել։ Ես եղել եմ այդ համասանի ամենամեծ ֆակուլտետի, կառավարման ֆակուլտետի դեկանը, 6 տարի եղել եմ համասանի գիտական խորհրդի եւ ռեկտորատի անդամ, այլ մասնակից եմ եղել համասանի սոցիալական կյանքին, համասանի դասախոսների, վոլեյբոլի խմբի, չգիտեմ, վոլեյբոլիստ, այլ չգիտեմ, բազմաթիվ քննարկումների մասնակից, համասանական կյանքին հիմնական դերակատարումը իմ վրա է եղել, մագիստրատուրային բազմաթիվ կրթական մոդուլներ միայն ես եմ մշակել եւ ես էի դրանք դասավանդում։ Սրանք 2021 թվականին, երբ որ ազգային ժողովի ընտրության հաջորդ օրը դիմել էի դոցենտի 5 թափուր պաշտոն կար, ես դոցենտի կոչում ունեմ, ուղղակի պաշտոն զբաղեցնելու համար, որ մշտական հիմունքով աշխատեմ այդ համասանու որպես դասախոս։ Կառավարման ֆակուլտետի խորհրդում, այն ֆակուլտետում, որտեղ ես դեկան եմ եղել, իմ տեխնատուրական օգտին քվեարկել են 0.15 դեմ։ Այդ 0.15 քվեարկողներից մեկն էլ եղել է հենց ինքը Դիանա Գալոյանը, որը ռեկտորը պիտի ներկայացուցիչ ունենա կառավարման խորը, ինքը իրանա նշանակել հենց կառավարման ֆակուլտետին խորհրդում ներկայացուցիչ, որ ինձ դեմ քվեարկի։ Այդ դեմ քվեարկողներից մեկն էլ եղել է ազգային ժողովի նախկին պատգամավոր Միքայել Մելքումյանը, որ ինձ դեմ քվեարկելու օրը կողմը քվեարկե իր աղջկան, որ իր ղեկավարած ամբիոնը մլի հիմնական դասախոս։
Հիմա պատկերացնեք ինչ հետևողական բան են ցուցաբերում ու իմեդ կնքել էին 1 տարվա ժամկետային պայմանագիր, որը հուլիսին լրացել է։ ՄՀԿ-ի Միքայելի մասին ասում են, որ ես չգիտես ինչ ասում, բայց գոռում ալս, բան չէ, դա ինչ որ մի հատ անհասկանալի կերպ է։ Իգնե Ղարաբաղց է։ Կարքին մարդու տղա է։ Չի կարող այդպեսի բան լինել։ Բանը հետո մի տարվա պայմանագիր են կնքում համատեղության, որ պիտի ամեն տարի երկարացվի, ասում են։ Այսինքն քվյալ կողմերից մեկ եղել է Միքայել Մելքոնը։ Այո։ Ու հետո այնքան միամիտ են, այնքան միամիտ, այնքան բան, պրիմիտիվ, որ գոնե իրար մեջ պայմանավորեին մեկը կողմ քվյարկել։ Այսօր մենք ասենք կարողա դրանից մեկը Միքայել Մելքոմյան, ինքը ասել գիտեք ինչ, այդ կողմ քվյարկողը ես եմ էլ, այդ ռեկտորն ասել կողմ քվյարկողը ես եմ էլ, գոնե ամենք վերցնել իրա վրա, էլ այնտեղ ես ընկերներ ունեի, մտում ընկերներ էին կոչվում, գոնե ամեն մեկը ասել այդ մեկը ես եմ էլ, բայց այնքան պրիմիտիվ են, որ միաձայն են դեմ քվյարկեին տեխնատությանը։ Հիմա եկել է ժամկետային պայմանագրի ժամկետը անցել է, որ ավանդաբար սեպտեմբերի սկզբին կանչում են բոլոր դասախոսներին, ովքեր նախորդ տարի ծանրաբեռնվածություն են ունեցել։ Նույն ծանրաբեռնվածությունը առաջարկում են, մանավոր որ ընդունելությունը նորմալ է եղել, այսինքն խմբերը չի կրճատվել, ոչ մի բան չի փոխվել գրեթե, նույն ծանրաբեռնվածությունը մարդկանց առաջարկում են։ Սրանք գաղտնագողի ու ամբյոնի վարիչն է, գիտեք ով է որը։ Ազգային ժողովի փոխնախագահ կար Ասլանյան, Գագիկ, բանը նախորդ իշխանության ժամանակ այդ ազգային ժողովի փոխնախագահ էր, հետո դարձավ տարածքային կառավարման փոխնախարար, հետո գործից հանեցին, մնացել էր անգոր, տեսեք իրա պարագայում եղել է ճիշտ հակառակը, ինքը ոչ մի տեղ չէր աշխատում, մեր Սուվարյանը, ամբյոնի վարիչը, ակադեմիկոս, խղճալով նրան, ուղղակի զուտ ու գիտելիք բանը դրա հետ կապ չունի։ Ես իմ սովետի ժամանակ 85 տվին Ռուսաստանում պաշտպանել այդ Ռուսաստան պաշտպանազներ մի քիչ բան են, այլ ինձ կասկածին։ Հա, Սուվարյանը այնպես հումանիստական բանով, որ Ասլանյանը ասես դրսում օթում չմնա, վերցել է մեր ամբյոնը որպես դասախոս, ոչ կառավարման մասնագետն է, ոչ բան, մատ մոդելավորում է, այսին պաշտպանը 85 տվին։ Վերցել է այնքան որ ժամերա տվել ուսանողները դժգոհ, մի քանի անգամ ինձ ա եղել որ ամբյոնի վարիչն ասել է ուսանողները Ասլանյանից դժգոհում են, չեն ուզում, եկել են բողոքում են, կլնի դրա փոխարեն դու ես այդ ժամերը բարը։ Հիմա այդ Ասլանյանը նեղել է ամբյոնի վարիչ, ինձ համասարանից հեռացնում, այնք մնացել ամբյոնի վարիչ, ի՞նչն է այդ նույնը ուսանողներին դաս տալի, հասկանում եք։ Սա անձնական հարց չէ, որ ասեմ, իմ ստացած այդ համասարանից մեծ ծանրաբեռնվածությամբ, ասենք շաբաթակամի 4-5 լսանային մուտք ռեգուլյար, պլյուս հերակայի ժամերը, պլյուս մագիստրատ, մեծ ծանրաբեռնվածություն էր դաֆի։ Ընդամենը 134,000 դրամ աշխատավարձ եմ ես ստացել։ Այդ 134,000-ը ինպես մարդը որտեղից էլ ասես կարա ստանա, հարցը չի, հարցնա որ դու զրկում ես 23 տարի այս դասավանդում եմ, նույնիսկ մարսպետ եղած ժամանակ ես Եղեգնաձորի մասնաճյուղում առավոտը գնացել եմ իմ դասը պարապել եմ, նոր գնացել եմ մարսպետանում աշխատանքի։ Ես միշտ պահել եմ իմ կապը համասանի հետ, իմ դասախոսական գիտական գործնություն, տենց միջազգային ծրագիր չկա, որ ինքը փոխակերպի շարունակի։ Ոչինչ, այլ ու մեջ Միքայել Մելքոմյանն ասեց, կնայեն ու կասեն մենք նույն տականքն ենք։ Այո, ժամանակը կա։ Միքայել Մելքոմյանն նայ այլ ու մեջ ասա, ես այդ նույն տականքն եմ։ Այս հատուկ եմ ասում, որ վերջում ենք ինչի համար, այնել ինչի համար, որ ես դուրս եմ եկել, դուրս եմ եկել պայքարի, որ փրկեմ այն երկիրը, որի շարուն իրենք են լնելու։ Իրենք ո ինձ ճանաչելով գիտեն իմ ներգրավվածության մոտիվացիայի դրա մակրության աստիճանը։ Ես ինչ բան հարստություններ։ Ախ, տենց բան երբեք չէլ է, ես այսա թուրքերեն ես այդ համասանի ուսանող եմ, չէ՞։ Չէ, Միքայել Մելքոմյան, ես կրթության նախարարը, այդ որ նայում ես, այդ կրթության նախարարը եմ, Միքվա։ Դրա կենսագրությունը չկարդաց, որ ինքը դոկտոր է, պրոֆեսոր է, մենակ իր այդ ճեպազրույցները բանը լսես լրագրողներից հանդիպանից, տպավորությունը, որ այդ մարդը բարձակում կրթություն չունի։ Թեր ասա, թեր։ Ինքը ամբողջ ժամանակ ընդդիմադիր հայացներ ա ունեցել, բայց մնացել է պետական համասարանում որպես դեկան, բանը համասարանի գիտական խորհրդի անդամ։ Այդտեղ ժամանակ, այսինքն երբևէ ակադեմիական շրջանակներում այդ հարցը չի դրվել, որ մարդու քաղաքական հայացքերի գործունեության համար մարդուն զրկել ակադեմիական աշխատանքից, ելնելով համասարանի ամենաֆունկցիոնալ դասախոսներից։